մենք մեր հիվաններից մեկի մոտ, ով բուժում է հիվան ունի բուժման երկար պատմություն, տուբերկուլոզով բուժման երկար պատմություն, հայտնաբերվել է որպես սովորական բազմադեղորայքակայուն հիվանդ, բուժումը շատ երկար արդյունավետ չէր իր համար, դրա համար շատ ուրախացանք, երբ որ Հայաստանում եղավ ծրագիր, որը որ կոչվում է կարեկցողական բուժման ծրագիր, նորագույն դեղորայքով։ Իսկ է դեղերի կրճատում բան չկա։ Չէ, դեղերի կրճատում չկա։ Իշմը կանայինըտ, կապոմիցինը, սխսկեր նոտ երակայինըտ մի ասեմ, լանուշ։ Իվոր դեղց։ Ու աղաբոտվա այս սիստեմայի համար, որ ամեն աղաբոտ միացնում են, մեկը երեկոյան ժամը 7-ին։ Ամեն աղաբոտվա դեղորայքը, պարտադիր ես պտի բերեմ, իրա դեղերը հավակած, որ պտի խմի։ Հիմա 16-ա դա, առաջ 21-ա դեր, թե 22-ա չեմ լավ հիշում, այդ դեղերից։ Էլի նույն սիստեման էր, երկու անգամ օրը, առավոտ իրիկ։ Հիմա իմ շունչ սա, մեկ էլ ես հոդեր սա բանդուլ, իսկ պարտությունը ականջներ սա չի լսում, ես մեկը վաշ է բանա չի լսում, ես մեկը մի քիչ բանա տանես էլի, բայց բուժվել եմ արդեն լավա, հանգիստ եմ ինչ, ու եթե բուժվեմ լրիվ շարունակ եմ, լավ կլնի։